Մենք այսօր միասին պատրաստ ենք իրական քայլերով, իրական արդյունքներով ջախջախենք այն հուսալքության, հուսախաբության այն մկնորորդը, որը որ գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում։ Սիրելի արենագիստեր, ես երկար տարիներ, 37 տարի ծառայել եմ բանակում, դրանցից 25-ը ծառայել եմ հայկական բանակում, և կարծում եմ, որ նաև ժողովրդի գնահատականն է։ Հայկական բանակը այսօր ամենակայացած կառույցն է, դա խոսում է նրա մասին, որ վատ չեմ ծառայել հայկական բանակում։ Ես իմ մեր թիմակիցների հետ միասին պատրաստ եմ շարունակել ծառայելու մեր ժողովրդին, և պատրաստ ենք գնալու միջև վերջ, որովհետև իրականության մեջ մեզ անհրաժեշտ են բարեփոխումներ, և մեզ անհրաժեշտ է ամուր բռունց կարգ ու կանոն հաստատելու և արդարություն ամրապնդելու։ Մեր ղեկավարման սկզբունքները լինելու են միանշանակ արդարությունը, որովհետև Հայաստանի նման երկրում, որը որ չունի մեծ հնարավորություններ, արտաքին աշխարհ դուրս գալու հնարավորություններ, երկ դեպի ծով ենթակառույցներ, բնական լուրջ ռեսուրսներ, այդպիսի երկրները այս իրավիճակից դուրս են գալիս միայն ու միայն արդարության շնորհիվ, և դա էլ լինելու է մեր կառավարման մշակույթը։ Ես իմ ամբողջ կյանքում ղեկավարվել եմ մեկ սկզբունքով, կյանքս հայրենիքիս, պատիվս ոչ մեկի, և մենք համապատասխան միջոցառումներ ենք ձեռնարկելու վերադարձնելու մեր ժողովրդին նրա ամենակարևոր սեփականությունը, ցավոք սրտի ժամանակակից տնտեսական հարաբերությունների մեջ, ժամանակակից աշխարհում շատ մարդիկ գերադասում են ավելի բարձր մակարդակի վրա դնել ֆինանսական, տնտեսական և այլ սեփականության ձևեր, բայց ամենակարևոր սեփականությունը դա մարդու արժանապատվությունն է։ Մենք մեր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու արժանապատվությունը իրան իր վերապահված մասով, իր բարձրության մակարդակով վերադարձնելու ենք մեր ժողովրդի յուրաքանչյուր անհատին։ Այդ դեպքում մենք միասնական ձևով կհասնենք հաջողությունների։